Վարչապետն այսօր հանդես կգա հեռուստաուղերձով, Նիկոլ Փաշինյանը խոսելու է կորոնավիրուսի հետևանքները հաղթահարելու ուղիներից։ Վերջին օրվա ընթացքում առողջացածների թիվը գերազանցել է նոր դեպքերի քանակը, ապրիլի 16-ին ավելի քան 1000 թեստ է արվել։ Սկանդալ Ուհանի լաբորատորիայի շուրջ ամերիկյան աղբյուրները պնդում են, որ վարակը տարածվել է այնտեղից, Չինաստանի պատասխանը զգուշավոր է։ Կենտրոնական բանկը նոր նախագահ ունի, ընտրությունը տեղի ունեցել ազգային ժողովի նիստում։ Որ ուղղությամբ է զարգանալու Հայփոստը, խորհրդակցություն վարչապետի մոտ։ Վրաստանում 5-օր մեքենաներով տեղաշարժն արգելված է, իշխանությունները զատկին ընդառաջ ստիպված են աննախադեպ քայլի գնալ։ Հանդիպում Արցախի նորընտիր նախագահի հետ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը շնորհավորել է Արայիկ Հարությունյանին։ Բարձրացած դուք դիտում եք հորիզոնը։ Նիկոլ Փաշինյանն այսօր ժամը 20-ին հանդես կգա հեռուստատեսային ուղերձով։ Վարչապետը տեղեկացրել է, որ անդրադառնալու է կորոնավիրուսի համաճարակին և դրա հետևանքով ծագած սոցիալ-տնտեսական խնդիրները հաղթահարելու ուղղությամբ անելիքներին։ Վերջին օրվա ընթացքում Հայաստանում իրականացվել են կորոնավիրուսի հայտնաբերման ամենամեծ թվով հետազոտությունները, ավելի քան 1100։ Դրանց արդյունքներով ընդհանուր առմամբ վարակը հաստատվել է 42 հոգու մոտ, առողջացել է 44 քաղաքացի։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում արձանագրվել է մահվան 1 դեպք, 58-ամյա տղամարդը կորոնավիրուսային հիվանդությունից և թոքաբորբից բացի ունեցել է նաև սրտի իշեմիկ հիվանդություն, երրորդ աստիճանի զարկերակային գերճնշում, երկրորդից երրորդ աստիճանի ճարպակալում։ Բուժման ընթացքում ախտորոշվել է նաև սրտամկանի սուրբ ինֆարկտ։ Ապրիլի 8-ին կատարվել է կորոնար զարկերակի ստենտավորում, որից հետո զարգացել են վարդություններ։ Այսպիսով մահվան դեպքերի թիվն այս պահի դրությամբ հասել է 19-ի, հաստատված դեպքերի ընդհանուր թիվը 1201 է, առողջացածների թիվը 402 է, փաստացի բուժվողներինը 780։ Արցախում նախորդին 11 քաղաքացու են թեստավորել, արդյունքներից 10-ն արդեն ստացվել է, 9 քաղաքացու մոտ կորոնավիրուս վարակ չի հաստատվել։ Կորոնավիրուսը հաստատվել ավելի վաղ հանրապետական բժշկական կենտրոն տեղափոխված Քարվաճարի բնակչի հետ շփված բուժանձնակազմի ներկայացուցիչներից մեկի մոտ։ Նրա հետ շփման մեջ գտնվող անձանց մեկուսացման ուղղությամբ այս պահին աշխատանքներ են տարվում։ Օրվա գլխավոր ինտրիգը Չինաստանում մահվան ու վարակակիրների պաշտոնական թվերի կտրուկ փոփոխությունն է, Ուհանում վերահաշվարկ է արվել, էականորեն հավելացել է թե մահացածների, թե վարակակիրների թիվը։ Ընդ որում, այս ամենը տեղի է ունեցել այն մեղադրանքների ֆոնին, թե կորոնավիրուսի առաջին վարակակիրը եղել է Ուհանում գործող վիրուսաբանական լաբորատորիայի աշխատակից։ Ուհանում դեռևս 1956-ից գործող վիրուսաբանության ինստիտուտում 2015-ին բացվեց աշխարհում առաջին բիոանվտանգության 4-րդ աստիճան ունեցող լաբորատորիան, որտեղ ուսումնասիրվում են հենց կորոնավիրուսի տեսակները։ Լաբորատորիան կապեր ունի Տեքսասի համալսարանի ազգային լաբորատորիայի հետ։ Մի կողմից լաբորատորիայի ընդլայնման պլանները, մյուս կողմից Պեկինի լաբորատորիաներից մինչ այդ վիրուսների արտահոսքի մասին լուրերը, հիմք ընդունելով ամերիկյան մասնագետները մտահոգություն էին արտահայտել, թե այս լաբորատորիան էլ ռիսկեր կարող է ստեղծել։ Բացի այդ, Ուհանից ոչ հեռու գտնվում է երկրորդ աստիճանի բիոանվտանգության մեկ այլ լաբորատորիա։ Արդյոք հենց մտահոգություններն են պաշտոնական դրդապատճառը, թե ոչ, բայց դեռևս 2018-ի հունվարին Պեկինում Միացյալ Նահանգների դեսպանատունը իր աշխատակիցներին ուղարկել էր Ուհանի լաբորատորիաներ էքսկուրսիայի։ Դրանից հետո էքսկուրսիայի արդյունքներով դիվանագիտական երկու գրություն էր ուղարկվել Վաշինգտոն, որոնցից մեկը ընկել է Վաշինգտոն Post 30 սյունակագիր Ջոշ Ռոջինի ձեռքը։ Գրությունը կրել է «զգայուն, բայց ոչ գաղտնի վերտարությունը»։ Ըստ այդ փաստաթղթի, ամերիկացի դիվանագետները զգուշացրել են Ուհանի լաբորատորիայի անվտանգության հետ կապված խնդիրների մասին և առաջարկել են դրան առավել մեծ ուշադրություն դարձնել։ Հերագրում նշվել է, որ չղջիկների մոտ կորոնավիրուսային վարակի ուսումնասիրությունը և այդ վիրուսի հնարավոր փոխանցումը մարդուն նոր պանդեմիայի ռիսկ է ներկայացնում, որը նման կլինի SARS-ին։ Նախորդ ամիսներին այս երկու հեռագրերը ակտիվորեն քննարկվել են Թրամփի վարչակազմում, երբ պաշտոնյանները քննարկում էին, թե արդյոք այդ վիրուսի ծագման վայրը Ուհանի լաբորատորիան է, որտեղ երկար տարիներ կորոնավիրուս են ուսումնասիրել։ Ոչ մի ապացույց չկա, որ կորոնավիրուսը արհեստականորեն է ստեղծվել։ Շատ մասնագետներ կարծում են, որ այն բնական ծագում ունի, սակայն չի բացառվում, որ այն տարածվել է լաբորատորիայում տեղի ունեցած պատահարի հետևանքով։ Վաշինգտոն Փոստի հրապարակման օրը ամերիկյան Fox News-ը հղում անելով իր աղբյուր ներին հայտնեց, որ զրոյական պացիենտը Ուհանի լաբորատորիայի աշխատակից է։ Աջող վստահություն կա, որ COVID-19-ի բռնկումը սկսվել է Ուհանի լաբորատորիայից, սակայն ոչ որպես կենսաբանական զենք, այլ փորձ ցույց տալու, որ վիրուսների հայտնաբերման ու դրանց դեմ պայքարի իրենց հնարավորություններով հավասար են կամ նույնիսկ գերազանցում են Միացյալ Նահանգներին։
Սրան անմիջապես արձագանքեց Չինաստանի արտաքին գործերի նախարարությունը, սակայն բավական նուրբ ձևակերպմամբ։ Չինաստանի Ուհան քաղաքի լաբորատորիայից կորոնավիրուսի վարակի արտահոսքի մասին վարկածը ոչ մի ապացույց չունի։ Ցանկանում եմ ձեր ընդհանուր ուշադրությունը հրավիրել այն փաստին, որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը բազմիցս հայտարարել է, չկա որևէ ապացույց, որ վիրուսը լաբորատորիայում է ստեղծվել։ Աշխարհահռչակ շատ փորձագետներ ևս այդպես են կարծում։ Սրա հետ մեկտեղ առաջին անգամ չէ, որ Չինաստանին մեղադրում են դեպքերը թաքցնելու, իսկ ԱՀԿ-ին Միացյալ Նահանգների նախագահը մեղադրում է, այսպես ասած, Չինաստանը մետ լինելու մեջ, սպառնալով կառույցին զրկել ֆինանսավորումից։ Եվ այս ֆոնին դժվար է ասել հետաքրքիր զուգադիպությամբ, թե ոչ, բայց Չինաստանը հայտարարեց, որ սխալ է հաշվել Ուհանում գրանցված դեպքերի թիվը և վերահաշվարկի արդյունքում նախկինից էականորեն տարբերվող նոր թիվ հրապարակեց։ Զոհերի թիվն ավելացել է 1290-ով, վարակվածներինը 325-ով։ Այսպիսով քաղաքում համաճարակի ժամանակ հիվանդացել է 50,333 մարդ, մահացել 3,869։ Ընդհանուր առմամբ ողջ Չինաստանում վարակվել է 82,692 մարդ, մահացել 4,632-ը։ Ընդ որում նման թվեր հրապարակվեցին ակտիվ վարակակիրների թվի կտրուկ անկման պարագայում։ Բացի դրանից, դեռ օրեր առաջ հայտնի դարձավ, որ Չինաստանը սահմանափակումներ է մտցրել նոր կորոնավիրուսի ծագման մասին գիտական հետազոտությունների արդյունքների հրապարակման վրա։ Միացյալ Նահանգներն էլ հայտարարել է, որ ամերիկյան հետախուզությունը փորձում է ճշտել տեղեկություններն այն մասին, թե արդյոք իսկապես լաբորատորիայից են տարածվել վիրուսները։ Քրիստինե Լագուլյան, Հորիզոն։ Վրաստանի կառավարությունը Սուրբ Հարության տոնին ընդառաջ երկընտրանքի առաջ է։ Իշխանությունները չնայած նոր սահմանափակումների են դիմում, բայց հավատացյալներին չի արգելվի գնալ եկեղեցի ու մասնակցել պատարագին։ Այնինչ առողջապահական համակարգի ներկայացուցիչներ նահանգում են, որ կարանտինի կանոնները խախտելու դեպքում հիվանդացության կտրուկ աճ կնկատվի։ Այս կադրերը Վրաստանի մեր թղթակիցը նկարահանել է օրվա երկրորդ կեսին, մի քանի օրից սպասվում է այլ պատկեր բազմամարդ փողոցներով։ Վրաստանի կառավարությունը երկընտրանքի առջև է հայտնվել, եկեղեցուն ընդդիմանալ չի կարող, բայց եւ ամեն գնով քաղաքացիներին պետք է տանը պահի կորոնավիրուսի տարածման նոր ալիքից խուսափելու համար։ Բանն այն է, որ ապրիլի 19-ին վրաց ուղափառ եկեղեցին նշում է Սուրբ Հարության տոնը։ Սա ենթադրում է հավատացյալների մեծ հոսք։ Վրաց եկեղեցին այսօր նշում է կարմիր ուր, մեկ շաբաթ առաջ էլ զոբաներ նշվում, թեև եկեղեցիների մեծ մասում հնարավոր եղավ պահպանել սահմանված կարգը, այնուամենայնիվ մարդկանց կուտակումներից հնարավոր չեղավ խուսափել։ Հարության տոնը վրացիների ամենասիրելի տոներից է, այդ օրը եկեղեցիները լեփլեցուն են դինում, նույնիսկ եկեղեցիների բակում ահռելի հերթեր են գոյանում։ Վրաստան այցելող զբոսաշրջիկները սովորաբար այս հերթերը համեմատում են զեղչային սևորփատների հետ։ Վրաց ժողովրդի համար հավատքն ու եկեղեցին շատ մեծ նշանակություն ունեն, ուստի կանխատեսելի էր, որ հոգևոր տոները համավարակի պայմաններում խնդրահարույց են լինելու։ Արգելքներ կիրառել չեն կարող Վրաստանի առողջապահական համակարգի պատասխանատուներին, մնում է միայն կոչեր անել։ Ես նման հայտարարություն կյանքումս առաջին անգամ եմ անում, դժվար է ասել, բայց եկեղեցի մի գնացեք, Աստված մեզ կների, քանի որ դա մարդկանց կյանքերի փրկության համար է։ Այն ընթացքում, երբ բուժաշխատողներից մինչև վարչապետ մարդկանց հորդորում են կրոնական ծիսակարգը տանն անել, Վրաստանի կաթողիկոս պատրիարք Իլիա II-ը հայտարարում է. «Անհնար է փակել եկեղեցու դռները, դրանք բաց կլինեն, եկեղեցի մտնել բոլոր ցանկացողների համար»։ Այլ կերպ ասած, ժամերգություն առանց հավատացյալի չի լինի։ Իսկ սա այն դեպքում, երբ Վրաստանում համապետական կարանտին է, երկրի սահմանները փակ են, տնից դուրս գալ կարելի է միայն կենսական անհրաժեշտության դեպքում, արգելված են մասսայական միջոցառումները, շատերն անցել են հեռավար աշխատանքի։ Ավելի վաղ Վրաստանի 4 խոշոր քաղաքներ փակվել էին, Մուտքն ու Ելքը, Թբիլիսի, Ռուստավի, Բաթումի, Քութայիսի դադարեցվել է ապրիլի 15-ից 25-ը։ Եկեղեցու դիրքորոշումն այս կերպ հակադրվում է կառավարության սահմանած արտակարգ դրությանը։ Վրաստանում գործում է պարետային ժամ երեկոյան 21-ից մինչև առավոտյան 6-ը։ Այստեղ ևս եկեղեցին կանոնները թելադրել։ Պատրիարքարանի հասարակայնության հետ կապի բաժնի պատասխանատու Անդրիա արքեպիսկոպոս Ջաղմայիձեն երեկ հայտարարել է. «Հավատացյալները եկեղեցի կգան նախքան պարետային ժամը, մինչ ժամը 21-ը, և կգնան պատարագի ավարտից հետո առավոտյան ժամը 6-ին»։ Եթե տանը չմնաք, Վրաստանում դագաղների թիվն անհաշվելի կլինի, ահազանգել է հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի փոխտնօրենը։ Եթե ուզում եք ողջ մնալ, մնացեք տանը, այլ ընտրանք չկա, մի գնացեք եկեղեցի։ Եթե իրավիճակը չկարողանան կառավարել, ուրեմն շատ շուտով մոտ 3 շաբաթից մեզ սպասում է այն, ինչ եղավ Իտալիայում։ Այդ ժամանակ չենք հասցնի հաշվել դագաղները։
Վրաստանի կառավարության նոր որոշմամբ ապրիլի 17-ին ժամը 12-ից սկսած մինչև ապրիլի 21-ը Վրաստանում ամբողջությամբ արգելվում է թեթև մարդատար մեքենաների տեղաշարժը։ Սահմանափակումները չեն տարածվում բեռնափոխադրող և առաքման ծառայությունների վրա։ Սա կարծես իշխանության իրավիճակը մեղմելու մի քայլ էր, որ առաջիկա ռիսկային օրերին մարդկանց պահի տանը, բայց և այնպես նրանք կարող են և ոտքով գնալ եկեղեցի։ Վրաստանում հայտարարված արտակարգ դրության շրջանակներում ժամեր առաջ եւս մի քանի սահմանափակում ուժի մեջ մտավ 10 օրով արգելվեց այցելել գերեզմանատներ եւ փակ տարածքներում պարտադիր դարձավ կրել բժշկական դիմակներ։ Այս ամենը կապված է զատկական տոների հետ, որ նախատեսվում է անցկացնել ապրիլի 19-ին Վրաստանում։ Նշեմ, որ շարունակվում են պետություն պատրիարքարան բանակցությունները եւ այս պահի դրությամբ միակ այնպիսի հայտարարություն, որ պետության օկտին է ինչ արել է պատրիարքարանը, եղել է այն, որ չեն գործի կական տոների ընթացքում փոքր եկեղեցիները, փոխարենը կգործեն մեծ եկեղեցիները սովորականի նման։ Պատրիարքանը նշում է, որ այստեղ ավելի քան 2000 տեղ է հատկացված հավատացյալների համար։ Որոշվել է, որ եկեղեցիների մոտ այդ օրը կհերթապահեն ոստիկանները, որ հորդորեն պահել սոցիալական հեռավորությունը։ Գոհար Սարգսյան, Հորիզոն։ Այս տարի առաջին եռամսյակում ավելի շատ արտակարգ դեպք է գրանցվել, քան նախորդ տարի նույն ժամանակահատվածում։ Այդ մասին մամուլի ասուլիսի ժամանակ հայտնել է արտակարգ իրավիճակների փոխնախարարը։ Մինչ այս պահը նախարարության համակարգում գրանցվել է կորոնավիրուսով վարակման 5 դեպք, մեկուսացված է 42 ծառայող։ Ամբողջ հաշվետու ժամանակաշրջանում արտակարգ իրավիճակների նախարարությունը կորոնավիրուսի համավարակի հետ կապված 1107 ահազանգ է ստացել։ Այդ մասին մամուլի ասուլիսի ժամանակ տեղեկացրեց արտակարգ իրավիճակների փոխնախարարը։ Նաև ասաց, որ հոգեբանական աջակցության ծառայությունն աշխատում է հեռավար տարբերակով։ Այս ընթացքում 411 քաղաքացու աջակցություն են ցույց տվել, ցանկության դեպքում նաև տեսակապով են ծառայություն մատուցում։ Ընդհանուր առմամբ արտակարգ իրավիճակների նախարարության տրանսպորտային միջոցներով, ավտոբուսներով, միկրոավտոբուսներով հաշվետու ժամանակահատվածում տեղափոխվել է 855 կոնտակտավոր, որոնցից 28-ը տեղափոխվել են 3 նորաշեն համայնքից։ Պետական այլ գերատեսչությունների հետ համատեղ աշխատանքի արդյունքում այս պահին 130 փրկարար ոստիկանների հետ շրջիկ ծառայություն է իրականացնում։ Շարունակում են նաև հասարակական վայրերում վարակազերծման աշխատանքներ իրականացնելը։ Փոխնախարարը տեղեկացրեց, այս ընթացքում կանգ առներում այդ աշխատանքները չեն կատարում, քանի որ հասարակական տրանսպորտի գործունեությունը դադարեցված է։ Մինչ այս պահը կատարվել է 7376 վարակազերծման աշխատանքներ, մեզ դիմում են և բանկեր, և վարկային կազմակերպություններ, և պետական կառույցներ։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը շենքերի շքամուտքերի վարակազերծման աշխատանքներ չի կատարում, բայց եթե համայնքները, որի պատասխանատվության ներքո է գտնվում տվյալ շենքի կամ տարածքի վարակազերծման աշխատանքը, չի հասցնում կամ չի կարողանում կամ ներուժը չի երիկում, կոնկրետ դեպքերով կարող են դիմել մեզ և մենք կաջակցենք սիրով։ Փոխնախարարը հիշեցրեց, կորոնավիրուսի համավարակի միջոցառումներից բացի քիչ չեն նաև արտակարգ դեպքերը։ Նախորդ տարվա համեմատ այս տարի առաջին եռամսյակում 190-ով ավել դեպք է գրանցվել, ընդհանուր 3621 արտակարգ դեպք։ Այս հանգամանքը հաշվի առնելով նախարարությունը լուրջ աշխատանքներ է տանում զորքի վերաբաշխման հարցում, առավել ևս, որ համակարգում կան վարակման դեպքեր և վարակի տարածման վտանգն այս դեպքում ավելի մեծ է։ Մինչ այս պահը արտակարգ իրավիճակների նախարարության ողջ համակարգում մենք ունեցել ենք վարակվածների 5 դեպք, որից 3-ը այս պահին գտնվում են բուժման ընթացքում, 2-ը ապաքինվել են արդեն, մենք ունենք 42 մեկուսացված։ Կպարգևատրվեն արդյոք այն աշխատակիցները, հարցին փոխնախարարը նախարարի հրամանը ներկայացրեց։ Նախարարի հրամանով բոլոր այն աշխատակիցները, ովքեր կորոնավիրուսի դեմ պայքարում հատկապես, ցուցաբերել են նախաձեռնողականություն, կատարել են իրենց գործառույթներից ավելի գործառույթներ, ովքեր երբեմն ծառայել են առանց հանգստի, պարգևատրվում են անխտիր։ Մենք արդեն ունենք պարգևատրվածներ,
Նաև ընդգծեց, որ անկախ տիրող իրավիճակից նախարարությունում տեխնիկական վերազինություն կատարվում է անընդհատ։ Այս ընթացքում միջազգային կառույցների հետ համագործակցության արդյունքում նախարարությունը համալրվել է ևս 300 համակարգչով և 175 վարակազերծման սարքով։ Իրինա Մկրտչյան, Հորիզոն։ Սփյուռքի կազմակերպությունները Հայաստանին մոտ 500 000 դոլարի չափ գումար են տրամադրել կորոնավիրուսի դեմ պայքարն արդյունավետ կազմակերպելու համար, ևս 50 000 դոլար դեռ հաստատման փուլում է։ Այս մասին այսօրվա ասուլիսում հայտնել է Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար Զարեհ Սինանյանը, նա նաև տեղեկացրել է, որ ամենայն հավանականությամբ այս տարի չեն կայանա քայլ դեպի տուն և պատանի առաջնորդների ճամբար ծրագրերը, իսկ սեպտեմբերի նախատեսված 3 խոշոր համաժողովները կանցկացվեն առցանց։ Զարեհ Սինանյանն անդրադարձել է նաև Ռուսաստանում մնացած մեր հայրենակ ակիցների խնդրին։ Մեր տեղեկություններով կան սփյուռքահայեր, ովքեր ուզում են այստեղ անցկացնել կարանտինը, որոնք ունեն այստեղ տներ, նշելով, որ Հայաստանում քիչ թե շատ շարժ կա, քան այն երկրներում, որտեղ իրենք այս պահին բնակվում են, նման դիմումներ ունեք և ինչ եք պատրաստվում անել։ Մենք շատ բան կուզեինք անել, որը չենք կարողանում անել և Հայաստանում բնակվող և ասենք դրսում գտնվող մեր քաղաքացիների համար, բայց չենք կարող անել ֆինանսների և ռեսուրսների սահմանափակ լինելու պատճառով։ Համոզված եմ, կան մարդիկ, ինչպես նշեցինք, որոնք կուզեն իրենց կարանտինը անցկացնել Հայաստանում, սակայն ինչպես այդ մարդկանց հասցնել Հայաստան, դա մեկ այլ հարց է, և երկրորդ հարցն էլ կա, որ այդ մարդկանց Հայաստան հասցնելուց հետո պետք է մենք կարողանանք պատրաստ լինել մեծ, այսինքն նման հոսքեր ընդունելու։ Մենք այս պահին ռեալ պատկերացում չունենք, ցանկացողների թիվը մի քանի հարյուրն են, որոնց մասին ասենք մենք գիտենք, մի քանի հազարն են, մի քանի տասնյակ հազար են, թե մի քանի հարյուր հազար են, և չգիտենք այդ իրավիճակը ինչպես է փոխվելու հաջորդ ամիսների ընթացքում, կախված նրանից, թե այս համավարակը ինչ զարգացում կունենա։ Հետևաբար մենք մեր հնարավորություններով, պետական բոլոր հնարավորություններով, Սփյուռքի հնարավորությունների մոբիլիզացման միջոցով նաև փորձում ենք բոլոր մեր հայրենակիցներին հասցնել այն օգնությունը, որը իրատեսորեն կարող ենք հասցնել։ Դոմոդեդովո օդանավակայանում Հայաստանի Հանրապետության 135 քաղաքացի հրաժարվել է դեսպանության տրամադրած սնունդից և հյուրատներ տեղափոխվելու առաջարկից, փաստորեն առաջիկայում ՌԴ-ից չվերթ դեռ նախատեսված չէ։ Տեղյակ եք, ինչու են նման քայլի դիմել, ինչ լուծում է նրանց առաջարկվել։ Անկեղծ տեղյակ չեմ, թե ինչու են նման միջատեպ տեղի ունեցել, ասեմ, որ այս չվերթները, որոնք կազմակերպվել են, այսինքն արդեն ցույց են տալիս, թե ինչ ջանքեր է գործադրում Հայաստանի կառավարությունը, այո, չվերթների մի մասը կամ տոմսերի մի մասը նաև գնել են մեր հայրենակիցները, մեր բարերարները Ռուսաստանում բնակվող, որի համար շատ շնորհակալ ենք և համոզված եմ այն մարդիկ, որոնք դրանից օգտվել են, ևս շատ շնորհակալ են, բայց կրկնում եմ, որ մեր հնարավորությունները պես անսահմանափակ չեն, որ անընդհատ ինքնաթիռները կարողանան բերել մեր հայրենակիցներին։ Ես համոզված եմ, որ այս գործընթացը կլինի շարունակական և պարբերաբար մենք այն անձանց, որոնք ուզում են վերադառնալ Հայաստան և կարանտին անցկացնել Հայաստանում կամ ընդհանրապես Հայաստան գալ և մնալ Հայաստանում, դա կարվի։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն այսօր ընդունել է Արցախի Հանրապետության նորընտիր նախագահ Արայիկ Հարությունյանին։ Արմեն Գրիգորյանը շնորհավորել է Արայիկ Հարությունյանին և կարևորել Արցախում ժողովրդավարական ինստիտուտների կայացման ապահովումը։ Անվտանգության խորհրդի քարտուղարը պատրաստակամություն է հայտնել աջակցելու Արցախում անվտանգային և պաշտպանական բարեփոխումների իրականացման նորակարգին, ինչպես նաև անվտանգության ինստիտուտների ներդաշնակեցմանը։ Կողմերը վերահաստատել են միասնական ջանքերի կարևորությունն անվտանգային մարտահրավերների և դիմակայելու հարցում։ Շանթի եթերում լրատվությունն այսքան էր, թողարկումը կշարունակենք արդեն Շանթ Նյուզի եթերում։